Solats Reigns, Մարտի 16։ Իմ ወրդիներ, ես այստեղ եմ ձեր կողքին։ Հոգով մտեցեք ինձ։ Հեռու վանեք ձեզնից աշխարհի զքող կայտակությունները։ Ես ձեր կյանքն եմ, ասել եթե ձեր հոգու շունչը։ Աշխատեք ավելի լավ հասկանալ նշանակությունը այս բանի, երբ փակվում առանձնանում եք ծերեայցյան գաղտնի վայրում, որը միաժամանակ գաղտնի վայրը նաև ինձ համար։ Ճիշտ է, որ ես ապրում եմ շատերի սրտի մեջ։ Սակայն ափսոս որ շատ քչերն են առանձնանում իրենց էյության ներսում ինքս այդ հաղորդակցվելու համար։ Որ հոգինը ես այնտեղ եմ։ Քիչ են նրանք, որ հասկանում են այս ճշմարտությունը։ Աρθարև ես յուրաքանչյուր մարդու էյության մեջ եմ։ Սակայն մարդը այնքան է զբաղված զգայական աշխարհի մտածիր գործերով, որ չի կարողանում գտնել ինձ։ Դիտակցում եք արդյոք, որ ես Ձեզ ճշմարտություններ եմ հայտնում, ոչ թե կրկնում եմ արդեն հաճախ ասված իրողությունները։ Մտածեք ինքն բոլոր ասածների վրա։ Ձեր սեփական եզրակացություններին մի հանգեք, այլ բարձրորեն ընդունեք իմ հայտնած ճշմարտությունները։ Դարեր շարունակ մարդիկ շատ մանրակրկիտ ձևով ասել են թե ինչ են մտածում իմ ճշմարտությունների մասին, սակայն այդպես վարվելով սխալվել են մեծապես։ Դուք ինձ նայեք, խոսեք ինձ հետ, ցոլացրեք ինձ։ Մի ասեք ձեր մտածածը իմ մասին։ Իմ բառերը, իմ խոսքերը ձեր բացատրության կարիք չունեն։ Ես կարող եմ ըստ ցանկի բացատրել դրանք ամեն մի մարթու։ Ինձ նայեք իբրև կենթանի իրականության, եւ ցույց տվեք, որ ես իմ գործը կատարեմ Ձեր մեջ։ Որևէ մի հոգու դարձի վերելն ու դեպին ճարաչնորթելը հրաշալի բան է, բայց նրան իմ խոսքերը megenabանելը իրապես ավերում է առաջին գործի մեծությունը։ Այդպես է նաև մարթու եւ իմ հարաբերությունը՝ հոգու եւ իմ, այսինքն հոգու եւ արարչի հարաբերությունը։ Իմ իրական հոգին է, որ հասկանում եմ արդյունքը։